Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Շնորհակալ եմ, ճիշտն ասած երկու թեմա կար, բայց քանի որ գործընկերս այս թեմայից խոսեց, խոսեմ, ժամանակ կլինի մյուսին էլ անդրադառնամ։ Ժողովուրդ, ես իմ մոտ մեկ-մեկ տպավորությունն է, որ մենք լրիվ այլ իրականությունում ենք ապրում։ Ափսոս գործընկերս գնաց Դաշնակցության։ Եկեք պայմանականորեն 50,000 դրամ ինձ տանք եւ 50,000 կամ կանխիկ տանք ձեզ եւ 50,000 դրամ նստացրեք իմ քարտի վրա։ Ասեք Հայաստանի Հանրապետությունում տենց մի հատ ապրանք կամ ծառայություն, որ ես ձեզանից կայծակնային արագությամբ ավելի շուտ չեմ ձեռք բերի։ Ես ուզում եմ հասկանալ, ասում է անկողնային առաջին հաշմանդամություն ունեցող մարդը, ասում անկողնային պառկած, դուք տանում եք կանխիկի տեղը անկանխիկ եք տալիս։ Հա, բայց հարգելիս, եթե այդ մարդը պառկած անկողնային չի կարողանում շարժվել, այդ կանխիկ գումարով ինքը ոնց է օրինակ կոմունալը վճարելու։ Իսկ իմ քարտին 50,000-ը նստացրեք, ես վայրկյանական մուծեմ իմ բոլոր կոմունալները։ Այսինքն ինձ թվում է աշխարհում հիմա անկանխիկ գումարով շատ ավելի հեշտ ես կարողանում երևի ապրանքների գնել եւ այսինքն գումարը ինչի համար է պետք։ Ապրանք գնես կամ ծառայություններից օգտվես, չէ՞։ Ես ձեզ ասում եմ, ցանկացած բան այսօր Հայաստանի Հանրապետությունում կոմունալներից սկսած վերջացրած այդ թվում այդ տխուր միջոցառումների ժամանակ կա մի հատ կայք։ Մտնում ես այդ կայքում, պատվիրում ես պսակ, մարդը առաքում է, քարտեզդ քաշում է։ Այդ թոշակառու կինը շատ ավելի լավ է, ինքը այդ թվում երբ որ քարտը կտա, կասի գնա առևտուր արա, Գառնիկ ջան, կիմանա իրան խաբում ես թե չես խաբում, որտեվ SMS է ստանալու, տենալու, այ այս ինչ սուպերմարկետից երշիկ առել է 1120 դրամով։ Երբ որ խոսում ենք ինչ-որ մի բան, ուզում եմ հասկանամ, էլի։ Մեկ էլ իսկապես եւ ասում եք երկրորդ թեման՝ հակասոցիալականություն։ Ժողովուրդ ջան, դուք գոնե մի խոսացեք, խնդրում եմ, հակասոցիալականություն։ Մի ղարաբաղցի ասեց Կոնջորյան Հայկը, մի ղարաբաղցի այնքան փող ունի, որ մենք այդքան փող ենք այսօր վերցնում, որ մի ամբողջ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված այդ մարդկանց տան հարցը լուծենք, հասկանում եք։ Այդ է հակասոցիալականություն։ Այդ մի ղարաբաղցին այնքան փող է կուտակել այդ 10 տարվա ընթացքում, որ մենք 3 միլիոն այն գովազդ կա, չէ՞, ասում փոքրիկ Նարեկ, այդ փոքրիկ Նարեկ այդ 250 միլիոնը պետք է 20 տարի փակի, որ մեր բոլոր բռնի տեղահանված ղարաբաղցիների տան փողը մուծենք։ Մինչդեռ այդ մի ձեր ղարաբաղցին այդքան փող ունի։ Շնորհակալություն։